Ազգային ժողովի մեկնարկից քիչանց պատգամավորները դարձյալ շեղվել են օրակարգից։ Հայաստան խմբակցությունից էկոնոմիկայի նախարարին հիշեցրել են հրաժարականի նրա խոստումը 2021-ին երկնիշտ տնտեսական աճ չափահովելու դեպքում։ Նաև հարց են ուղել, թե երբ է հրաժարական տալու։ Իշխող թևից էլ թարմացրել են Քոչարյանական թիմի հիշողությունը, այն որ խոստացել էին արտագաղթել, եթե ընտրություններում հաղթի քաղաքացիական պայմանագիրը։ Եթե հիշում եք ձեր խոսքերը, ապա երբ է հրաժարական տալու պարոն Քերոփյան։ Ինչու հրաժարական չեք տալիս պարոն Քերոփյան։ Ձայնագրությունը, որ դուք միացնում եք, հենց կիսատա, հա, եւ եթե բարի դինեք ամբողջությամբ միացնել ձայնագրությունը, բոլորի համար պարզ կլինի, որ այդ արտահայտությունը, որ ես արել եմ, դա կատակով առաջարկ է, այդ արտահայտությունը։ Խորհրդարանն այսօր 65 կողմձայնով Հովհաննես Խաչատրյանին ընտրել է Կենտրոնական բանկի փոխնախագահ, նա քաղաքացիական պայմանագրի թեկնածուն էր։ Օրակարգում նաև օրենսդրական նախաձեռնություններ են, պատգամավորները քննարկել են լիցենզավորման մասին օրենքի նախագիծը։ Այդ փոփոխությամբ լիցենզավորման արտոնություն կտրվի օտարերկրյա ընկերությունների, ԵԱՏՄ-ից, նաև Միացյալ Նահանգներից, Իրանից, Վրաստանից, Չինաստանից և ևս մի քանի երկրներից։ Այս պետությունների լիցենզիայի առկայության դեպքում Հայաստանում 13 տիպի բիզնես գործունեություն կթույլատրվի պարզեցված ընթացակարգով առանց կառավարության հավանության։ Մեկ այլ նախագծով, որը ևս ներկայացվել է ԱԺ-ի քննարկմանը, առաջարկվում է խանութներում կատնային յուղի փոխարինիչով մթերքները ցուցադրել կատնամթերքից առանձին։ Արցախի համար առանցքային նշանակություն ունի իր աշխարհակաղակական սուբյեկտայինության պահպանումը, այսօր տարեկան ամփոփիչ ասուլիսին հայտարարել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Անդրադառնալով Ալիևի դեմարշին ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեության դեմ, նա հույս է հայտնել, որ համանախագահները չեն ենթարկվի այդ շանտաժին և նրանց այցերը Արցախ կվերականգնվեն։ Արտգործնախարարը նաև բացարձակապես անընդունելի է համարել Լղիմի և Արցախի հանրապետության նույնացումը։ Լղիմն արդեն պատմություն է իր բոլոր սահմաններով, նույնացնել նշանակում է կասկածի տակ դնել Արցախի հանրապետության լեգիտիմությունը, ասել է Բաբայանը։ Իսկ Արցախի հետ պատերազմյան վիճակը նախարարը պատկերավոր է նկարագրել, նշելով, թե երկիրը վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվում է ինտենսիվ թերապիայի բաժանմունք։ Այսօր հայտնի հրապարակախոս Ակոս Շապաթաթերթի գլխավոր խմբագիր հրանդինքի հիշատակի օրդեն, ասպանվել է 2007 թվականի հունվարի 19-ին խմբագրատան Արչև թիկունքից արձակված կրակոցներից։ Դինքը մշտապես հալածվել է համարցակ ելույթների իշխող ու քարոզող կարծիքներին հակադրվելու համար։ Նրա սպանության պատվերի համար մեղադրվում է Էրգենեկոն ազգայնական կազմակերպությունը։ Դինքի սպանությունից հետո Թուրքիայի, Հայաստանի և աշխարհի այլ երկրների բազմաթիվ քաղաքներում կազմակերպվել են բազմահազարանոց բողոքի ցույցեր և սկո երթեր։ Աշխարհի մի շարք երկրների ղեկավարներ, հասարակական ու քաղաքական գործիչներ խստորեն դատապարտել են այդ ոչռագործությունը։ Անտիլիասում Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը հունվարի 14-ին անցկացրել է հանդիպում խորհրդակցություն Լիբանանահայ մտավորականների հետ 2022-ը Սփյուռքի տարի հրճակելու առիթով։ Արամ առաջինի Facebook-յան էջում կաթողիկոսի ելույթից մի հատված է հրապարակվել։ Նրա խոսքով Սփյուռքը սկսել է մաշվել ու գունաթափվել, սկսել անտարբեր դառնալ ինքն իր նկատմամբ և հուսախապ լինել Հայաստանից, հատկապես պատերազմից հետո։ Այս մտահոգություններով նաև ուրացման վտանգը նկատի առնելով է վեհապարը բացատրել իր որոշումը տարին Սփյուռքի հայտարարելու վերաբերյալ։ Երեք կեսգիշերին մոտ խոշոր վթար է տեղի ունեցել Մասիս քաղաքում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ մեքենաների բախման հետևանքով կա 6 վիրավոր, որոնցից 2-ը 4-ամյա երեխաներ։ Տուժածները հոսպիտալացվել են, վարորդներից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ֆրանսիայի և Ադրբեջանի միջև դիվանագիտական վեճը շարունակվում է։ Ֆրանսիայի արտգործնախարարի հնչեցրած միտքը, թե Վալերի Պեկրեսի վերաբերյալ Ալիևի խոսքերն անընդունելի են, ադրբեջանական գերատեսչությունն արձագանքել է անմիջապես։ Ադրբեջանը հայտարարել է, որ Լդրյանի կողմից այլ պետության ղեկավարի հայտարարության մեկնաբանությունը հարիր չէ դիվանագետին, անպատասխանատու ու անընդունելի կերպով հակասում է դիվանագիտական ավանդույթներին և էթիկային։ Ցավով ենք նշում, որ Ֆրանսիայի պետականության մեծ ավանդույթներ ունեցող երկրի արտաքին գործերի նախարարը դա չի հասկանում, ում ասել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը։ Հիշեցնենք, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լդիանը ազգային ժողովում ի պատասխան պատգամավորների հարցերին ասել է, որ նախագահ Ալիևի արտահայտությունները վերաբերում են ընտրովի պաշտոնյային և Ֆրանսիայի նախագահի թեկնածուին, դրանք անընդունելի են ըստ էության ևս ձևի, և որ ինքը այդ մասին հայտնել է Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանին։ Դիվանագիտական վեճը սկսվել է այն բանից հետո, երբ Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսը 2021-ի դեկտեմբերի 21-ին այցելել է Արցախ։ Իլհամ Ալիևն էլ
տեղական հեռուստաընկերություններին տված հարցազրույցում հայտարարել էր, որ եթե Բաքուն իմանար այդ այցի մասին, ապա Պեկրեսին թույլ չէին տա վերադառնալ Ֆրանսիա։ Այսօր Կրեմլում նախատեսված են Ռուսաստանի և Իրանի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Էբրահիմ Ռայիսի բանակցությունները։ Կողմերը քննարկելու են միջուկային գործարքի շուրջ ստեղծված իրավիճակը, համատեղ նախագծեր տնտեսության ոլորտում և տարածաշրջանային խնդիրները։ Վաղը Իրանի նախագահը ելույթով հանդես կգա Ռուսաստանի պետդումայում։ Ռայիսին նաև կայցելի Մոսկվայում Ռուսաստանի մահմեդականների հոգևոր վարչություն և կհանդիպի կրոնական առաջնորդների հետ։ Ռուսաստանը, Իրանը և Չինաստանը համատեղ ռազմածովային զորավարժություններ կանցկացնեն, հայտնել է Ռուսաստանի Խաղաղօվկիանոսյան նավատորմի մամուլի ծառայությունը։ Իրանի Չախբեխար նավահանգստում արդեն խարսխվել են ռուսական խոշոր հակասուզանավային նավը և ծովային տանկեր։ Վարժանքների ընթացքում նավերը կանցնեն մի քանի պետությունների ծովերով։ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը հաստատել է, որ հունվարի 21-ին Ժնևում տեղի կունենա արտգործնախարարներ Էնթոնի Բլինքենի և Սերգեյ Լավրովի հանդիպումը։ Պետքարտուղարը հեռախոսով զրուցել է Ռուսաստանի արտգործնախարարի հետ, նրանք պայմանավորվել են հանդիպել Ժնևում այն բանից հետո, երբ պետական քարտուղարը կայցելի Կիև և Բեռլին, ասել է Պետդեպարտամենտի խոսնակը։ Նրա խոսքով այս պայմանավորվածությունը վկայում է, որ դիվանագիտությունը գուցե չի մահացել։ Ենթադրվում է, որ Բլինքենը և Լավրովը կքննարկեն անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի առաջարկները և ուկրաինական խնդիրը։ Ժնև մեկնելուց առաջ Բլինքենն այս շաբաթ Կիևում կհանդիպի Ուկրաինայի նախագահի և արտգործնախարարի հետ, ապա կմեկնի Բեռլին, որտեղ կհանդիպի արտգործնախարարի հետ։ Ղազախստանում հունվարի 18-ի լույս 19-ի գիշերն ավարտվել է անկարգությունների կապակցությամբ սահմանված արտակարգ դրության ժամկետը։ Կառավարությունը հայտնել է, որ սահմանադրական կարգը երկրում վերականգնված է, սակայն հակահաբեկչական գործողությունը կշարունակվի։ Արտակարգ դրությունը հունվարի 5-ին սահմանվել էր նախագահ Տոկաևի հրամանագրով, այն բանից հետո, երբ գազի թանկացման դեմ հունվարի 2-ին սկսած բողոքի ցույցերը վերաճել էին զանգվածային անկարգությունների և ընդվզումների։ Այսօր տեղի կունենա անպիտան հրթիռների գործով առաջին դատական նիստը, գլխավոր մեղադրյալներն են Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը և Զենքի մատակարար Դավիթ Գալստյանը, հայտնի որպես Պատրոն Դավո։ Այսօր նշանակված է նաև падգամավոր Խաչատուր Սուքյասյանի եղբոր Ռոբերտ Սուքյասյանի գործով դատական նիստը։ Ըստ մեղադրանքի նա մասնակցել է նախորդ տարվա հուլիսին Երևանի կենտրոնում տեղի ունեցած միջադեպին, որի ժամանակ հնչել էին կրակոցներ, հրազենային վիրավորում էր ստացել ԱՄՆ քաղաքացի։